Բանախագա, ճիշտ է, փաստաթղթերը ի վերջո վերջնարդյունքն են, այսինքն կողմերը երկար բանակցում են, որից հետո համաձայնում են կետ-առ-կետ շարադրել փոխզիջումային տարբերակը։ Եվ այո, այդ առումով նախկինում բանակցված փաստաթղթերի ընթացքին դժվար է տիրապետել, բայց արդյունքը աչքի առջև է։ Երբ դուք ասում եք, որ փաստաթուղթ կարդալով հնարավոր չէ տիրապետել բանակցային իրականությանը, ձեզ շատ հանգիստ կարող են մեղադրել և մեղադրում են բանավոր պայմանավորվածությունների մեջ։ Վարչապետը իր վերջին Facebook-յան ասուլիսում ասում է, որ խոստումներ էիք տվել անձամբ դուք, որ 2018-19 թվականներին արդեն այդ խոստումները կյանքի կոչելու ժամանակն էր, որոնք արձանագրված չեն որևէ փաստաթղթում։ Դավիթ, ես պետք է ձեզ փորձեմ ուղղել և ասել, որ նա ուղղակի դրա մասին չի հայտարարել։ Իր ոճին համապատասխան դա այդպիսի ակնարկա արել, որից ամենվարքյան կարող է հրաժարվել։ Ես կարող եմ ասել հետևյալը, որ բացարձակապես որևէ խոստում բանավոր չի եղել, և դա մեր գործելաոճը չի, բանավոր պայմանավորվածությունների համաձայն ինչ-որ բաներ զիջել և այլն, և այլն, լինի դա էական և ոչ էական։ Բայց թույլ տվեք ես շարունակեմ առաջին հանգամանքի մասին խոսել և ասել, որ երբ որ ես լսում էի այդ հարցազրույցում Արցախի խնդրի հետ կապված հատվածները, ես ուղղակի ապշահար էի եղել, որտեղ հնչում էին այսպես ասած փաստարկներ իհարկե ճակերտներում, որոնք ես լսել եմ 8 թվականին, 9 թվականին, 10 թվականին Ադրբեջանի նախագահի կողմից, և ինձ մի պահ թվում էր, անկեղծորեն եմ ասում, ինձ մի պահ թվում էր, թե խոսողը ոչ թե Հայաստանի կառավարիչն է, այլ Ադրբեջանի նախագահը, և ցավ էի ապրում, որովհետև այլևս ինքը չի կարողանալու օգտագործել այն օբյեկտիվ փաստարկները, որ հնարավորություն են տալիս մեզ, և լավ հնարավորություն են տալիս մեզ հասնելու Արցախի կարգավիճակին, որովհետև վաղը, եթե ինքը փորձի այդ փաստարկները բերել, հիշեցնելու են նախկին ելույթները։ Այո, հիշեցնելու են իր իսկ ասած խոսքերը։ Պարոն նախագահ, ես ենթադրում եմ, դուք ինչ փաստարկների մասին եք խոսում, և դրանք խմբավորել եմ, խնդրեմ հակիրճ անդրադառնանք դրանցից յուրաքանչյուրին, ամենաշատը… Խնդրում եմ թույլ տաք նաև երկրորդ հանգամանքի մասին խոսել։ Երկրորդ հանգամանք այն է, որ իմ դիտարկումները ցույց են տալիս, որ Հայաստանի որոշ քաղաքական ուժերի և շատ մտածող մարդկանց մոտ հիասթափություն է տիրում, հուսախապության մթնոլորտ կա, և սրանց պնդումները, սրանց ես նկատի ունեմ և գործող իշխանությունների և Ադրբեջանի, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված է, ինչ-որ կերպ ազդել է այդ մարդկանց վրա։ Ես եկել եմ, որպեսզի նորից հայտարարեմ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, և դրա համար չնայած կործանարար պատերազմին, չնայած կապիտուլացիային, կան դեռևս հնարավորություններ։